Կապիր ամրագոտին և պին բրնվիր։ Կայցակնային արագությունը քեզ տանելու է դեպի անհավատալի շահումներ։ Հետևիր սլակներին և շահիր 4 բոլորովին նոր Porsche ավտոմեքենա, 300 iPhone և անսահմանափակ free spin-ներ։ Օրական 1 անգամ պատիրանիվ նան վճար։ Աջարաբեց.am միշտ ստացիր ավելին։ Ձեզ շնորհակալություն հրավիրելու համար։ Պարոն Անիսյան, մասնագիտական գնահատական Հայաստանում այսօր արդեն իսկ ունեցած ստեղծված իրավիճակի մասը։ Ընդհանրապես մեր մոտ լիարժեք գնահատել համաճարակը ինչ փուլում է, իհարկե բավականին դժվար է։ Քանի որ մենք անձամբ ես չունեմ այդքան տվյալներ եւ պատկերացնում եմ, որ ոչ մեկ չունի հիմա բավարար տվյալներ լիարժեք գնահատելու համաճարակը ինչ փուլում է, ինչ տեմպերով է զարգանում, որովհետև աղբյուրը այդ տվյալների, որոնք են հիմնական աղբյուրները, դա շատ լուրջ համաճարակաբանական հսկողությունն է։ Համաճարակաբանական հսկողությունը այս փուլում ինչի հաշվին մենք պետք է ունենանք, մեծ քանակով հետազոտությունների, հետազոտությունների հիման վրա կատարված համաճարակաբանական հսկողությունը, այսինքն կոնտակտավորների, վարակակիրների, եւ նաեւ ասենք տեղերում իրավիճակի գնահատումը, կոնկրետ ավելի ասեն ինչն է, մեզ ասենք ինչ-որ ինձ կհետաքրքրեր, որպեսզի շատ ավելի լավ պատկերացնենք համաճարակը ինչ ազդեցություն է թողնել, օրինակի համար տեղերում, մարզերում, ընդհանրապես առաջնային օղակում, առաջնային օղակի թերապևտներից, ընտանեկան բժիշկներից հավաքագրել ամենօրյա ռեժիմով, հավաքագրել ընդհանուր ջերմող հիվանդների, թուլություն ունեցող հիվանդների, գանգատվող հիվանդների քանակը, ընդհանրապես պետք է պատկերացնել, որովհետև դա է մեր ոնց որ աղբյուրը, հիմքը, որտեղից որ գալու են հիվանդները, որտեղից որ այն մարդիկ են, որ վաղը մյուսօր գալու են հետազոտվելու, վաղը մյուսօր գալու են, ասենք, այդ թոքերի խնդիրներով, գանգատներով բժիշկի են դիմելու, եւ այդ մի քանի հիմնական ցուցանիշները պետք է պարտադիր գնահատել, որ իմանալ ինչ է կատարվելու։ Մենք ամենուր ունենք պաշտոնական տվյալ վիճակագրություն, սա ցուցիչ չէ իրավիճակի գնահատման։ Ոչ, բավարար ցուցիչ չէ։ Տեսեք, մենք կատարում ենք մոտավորապես 2000 հետազոտություն ըստ պաշտոնական տվյալների օրական, շաբաթ-կիրակի ավելի քիչ։ Բոլոր դեպքերում ունենում ենք մոտավորապես միջինում 30% դրական դեպքեր։ Եթե մենք վերցնենք ԱՀԿ-ի ցուցումները, ապա ԱՀԿ-ն խորհուրդ է տալիս հասնել այն մակարդակին, որ դրական դեպքերի թիվը լինելու է 5-10%։ Եթե մենք նայում ենք այլ երկրների փորձը, որոնց որ հետ որ սիրում է համեմատվել մեր առողջապահության նախարարը, ապա օրինակ մենք 1 դրական դեպք հայտնաբերելու համար աստորեն ծախսում ենք 3-4 տեստ։ Հա, տեստ ենք դնում 1 դեպքը հայտնաբերելու համար։ Իտալիան, Իսպանիան 14-15 տեստ են ծախսում, Ամերիկան 11 տեստ էր ծախսում, Ռուսաստանը մոտավորապես մոտենում է 30 տեստի, մեկ դրականը երևի նույնիսկ ավել, եւ դա ասենք այդ ռեկորդային ցուցանիշները չեն, ասենք օրինակ Ղազախստանը մեկ դեպք հայտաբերելու համար 70-75 տեստ է ծախսում, իսկ ինչքան են իրանք հետազոտում իրենց բնակչությանը և ամենակարևոր ինչքան են հետազոտում կոնտակտավորներին, դա շատ կարևոր է։ Եվ երկրորդը, բացի նրանից, որ քիչ է տեստերի քանակը, այսինքն մենք նորից եմ ասում, դա ստաբիլ մենք ունենք 30% դրական դեպքեր հետազոտված թվերի մեջ, բացի դրանից ու՞մ ենք մենք հետազոտում։ Բազմաթիվ անգամ այդ հարցը հնչել է, ով են օրեկան այդ 2000 հոգին հետազոտվածները, որ ասում են, որ մենք շատ թե նախանշաններ ունեցողները էլի, ովքեր գանգատ ունեն, բան ունեն, ձեր կարծիքով միայն դրանք են, ենթադրում եմ, ենթադրում ենք, հա, իսկ որ տեսնում ենք, ասենք տարբեր հարցազրույցներում, որ որոշ պատգամավորներ ասել են, դե ես ինքան մի քանի անգամ հետազոտվել եմ,
Ուրեմն ստացվում է, որ մարդիկ կլինեն մարդիկ, որոնք որ առանց ախտանշանների ուղղակի հետազոտվում են հետաքրքրության համար, իրանք էլ են մտնում այդ ստատիստիկայի մեջ. Ես համոզված եմ, որ կան կառավարության անդամներ, որոնք որ հետազոտվում, պետք է հետազոտվեն իրենք, իհարկե։ Կլինեն, ասենք, մեր առաջի դեմքերի շրջապատում, ասենք, չի դեմ, անվտանգության աշխատողները եւ այլ սպասարկող, իրենք բոլորը պետք է հետազոտեն, դեմ չեն, որ իրենք պետք է հետազոտեն, որովհետեւ դա նաեւ մեր երկրի առաջի դեմքերի ինֆեկցիոն անվտանգությունն է, այնպես ասենք, լավ, պետք է հետազոտվեն, բայց դրանք համաճարակի հետ ոչ մի կապ չունեն։ Եվ այդ մարդիկ կլինեն դա օրեկան 50 հոգի, 100 հոգի, X կապ չունի։ Իրանք համաճարակաբանական հսկողության մեջ ոչ մի դեր չեն խաղում։ Հետևաբար մենք պետք է հստակ իմանանք, այդ 2000-ից որն է կլինիկական ցուցումով եւ որն է կոնտակտավորը եւ որն է բուժաշխատողը, որը որ պետք է նորից հետազոտվի։ Այդ 3 ցուցանիշները գոնե ամեն անգամ պետք է լինեն, որպեսզի դու տեսնես, թե ում ես դու հետազոտում։ Եթե ստացվի, որ մենք հետազոտում ենք 500 հոգի կամ 600 հոգի կլինիկական ցուցումով, մարդիկ ջերմությունով եկել են, ինչ-որ այլ խնդիրներով եւ այլ, եւ 600 դրական ենք ունենում, դա նշանակում է, որ մենք պրակտիկապես, ասենք, տեստավորումը այսպես թե այնպես ձախողել ենք, բայց դա արդեն կատաստրոֆա է։ Պարոն Օվանյան, տեսեք, ես այդ ամենայնիվ մարդկանց վերաբերմունքի կամ մեր այդ ինֆորմացիոն, թվում է, ինֆորմացիայի պակաս չունեն։ Հիմա էս հենց անիծած COVID-19 նոր կորոնավիրուսը, նոր տեսակի կորոնավիրուսը, ի վերջո, ինչա, գրիպից մի փոքր ավելի դաժան վիրուսա, որը մահաբեր չի, թե մահաբերա, որովհետև դեռ վակցինան չկա, այսինքն մասնագիտական տեսակետը ինչ է ասում ի վերջո։ Ես մարդկանց գիտեմ, ովքեր սարսափում են բարիս ուղիղ եւ լայն իմաստով։ Աստված ջան, հանգարդ մեզ չկպնի այդ վիրուսը։ Հիմա սարսափել պետք է, դրանով ներշնչել, որոշակի դիաբետի զարգացմանը նպաստել եւ այլն, թե ի վերջո ոչ, կկպնի, կկպնի, ոչինչ։ Գիտեք, նախ եւ առաջ չի կարելի համեմատել մեկ հիվանդությունը այլ հիվանդության հետ, որովհետեւ մենք հստակ գիտենք եւ դա հիմքում ընկավ, եթե ասենք, հիմքում ընկավ սխալ որոշումների։ Երբ որ փորձում էին համեմատել գրիպի կամ այլ կորոնավիրուսների, որոնք որ հայտնի էին եւ այլ եւ այլ, այդ փորձերը իրանք ընդհանրապես, այնպես ասենք, մասնագիտական գիտելիքներին հակասում են։ Եվ մասնագիտական մոտեցմանը հակասում են այդպիսի մոտեցումները, որովհետև ինչ տարբերություն օրինակ գրիպի եւ այս նոր կորոնավիրուսի։ Գրիպը արդեն ամբողջ բնակչության, մեր մոլորակի բնակչության պոպուլյացիայի, մարդկային պոպուլյացիայի մեջ տարածվել է, ինքը հասել է իր, այդպես ասած, արտադրական մաքսիմումի, եթե այդպես պարզ բառերով ասենք, ինքը հասել է իր արտադրական մաքսիմումի, ինքը հասել է այն մահաբերության ցուցանիշներին, որոնք որ ինքը մաքսիմում կարող էր անել։ Բացի դրանից, կա նաև հակազդումը առողջապահական համակարգից, դա վակցինացիան է, դա արդյունավետ բուժում, այսինքն մենք ունենք հիվանդության հետ գործ, որը որ արդեն հասել է իր մաքսիմումի, երկրորդը ուսումնասիրված է, ուսումնասիրված է, ունենք գործիքներ իր դեմ արդյունավետ բուժում, սպեցիֆիկ դեղորայքով եւ ունենք վակցինացիա եւ ունենք արդեն իմունային շերտ բնակչության։ Այսինքն մեկը մյուսի հետ բացարձակ համեմատել չի կարելի, բացի դրանից, որ ինքը օտակաթիլային հիվանդություն է, վեր։ Շատ բարի, կորոնավիրուսի, այսպես ասած, բացասական, հա, ֆենոմենը որն է, առանձնահատկությունը։ Առանձնահատկությունը, որ նա նոր հիվանդություն է։ Լավ։ Լիարժեք, ինքը ուսումնասիրված չէ։ Իրա առաջնային այն ինֆորմացիան, որ մենք ստանում ենք, սկսեցինք ստանալ հունվար փետրվար ամիսներին Չինաստանից, որ նա օտակաթիլային ճանապարհով փոխանցվում է, ունի մահաբերություն մոտավորապես 3-ից ավել տոկոս։ Թվերը տարբեր էին, ասում եմ, ինչեւ 8% էր, 5% էր, նայած դե արդեն մահաբերությունը գիտեք ինչպես է, հաշվում ես 100 հիվանդից այսքան է մահանում է օրինակ, հա, այդ 100 հիվանդը ոնց ես դու հայտնաբերում, այսինքն այդ թիվը ինչքան շատ հայտնաբերես, մահվան դեպքերը միևնույնն է, նույնն են մնում, ինչքան որ շատ հայտնաբերես, այդքան մահաբերությունը քիչն է։ Ամեն դեպքում այն ժամանակ մենք ունենք այդ ինֆորմացիան, որ հիվանդությունը բավականին արագ փոխանցվող է, այդ ցուցանիշներն էլ էր ասենք բարձր, ունենք ինֆորմացիա, որ ինքը բարձր մահաբերություն ունի
Եվ օդակաթիլային ճանապարհով է փոխանցվում։ Վեր, դա բավարար է, որպեսզի ձեռնարկել որոշակի միջոցառումներ, ակա համաճարակային։ Ինչը կապված է պանիկայի հետ, ասենք այդ խուճապի հետ եւ այլ։ Այդ խուճապը իհարկե դրա մեծ դերը խուճապի մեջ ունեցան ԶԼՄ-ները, որովհետեւ այդ բոլոր նկարահանումների դարձան մենք մեղավոր դուրս եկան։ Չէ, դուք չեք մեղավորը։ Մեղավորը մենք տալիս ենք պատկան լիազոր մարմինների հաղորդագրությունները։ Գիտեք, դրա հակակշիռը պետք է լիներ մասնագիտական կարծիքները եւ այլն։ Պետք էր ամեն դեպքում ես համարում եմ, որ ԶԼՄ-ները պարտավոր են տալ այն ինֆորմացիան, ինչ որ տեսնում են իրենք իրենց աչքերով, բայց գնահատականները պետք է տային մասնագետները եւ այդ գնահատականները չտրվեցին։ Նաեւ մեր երկրում չտրվեցին, որովհետեւ ցավոք սրտի, եթե մենք ասենք, որ գնահատականները եւ ընդհանրապես ինֆորմացիոն աշխատանքը կատարեց միայն նախարարը եւ նախարարի 1-2 օգնականները, ապա դա մասնագիտական կարծիք չէ։ Մասնագետները պետք է ընդգրկվեին, ասենք, մենք ունենք շատ մեծ քանակի մասնագետներ, Հայաստանում շատ լուրջ, լավ մասնագետներ, որոնք որ պետք է ստեղծվեր խումբ աշխատանքային, էքսպերտների խումբ, եւ որոնք որ տեղեկացնել այդ հանձնախումբն եղել է, զեկուցել են նախարարին, նախարարն է Փաշինյանին։ Փաշինյանն էլ այդով տեղեկացնում է ժողովրդին։ Չի ասի, որ ստեղծվել է այդ խումբը, որովհետեւ տեսեք, ես կարող եմ ուղղակի, չգիտեմ, չեմ ճանաչում այն մարդկանց, ով ընդգրկվել են այդ խմբում, միգուցե եւ կան, ասենք, չեմ դա հարաբերական չի ամենայն դեպս այդ խմբի անդամների անունները, եթե կա էքսպերտի խումբ, որը որ աշխատում է։ Մայր բուհը ուր է։ Այսինքն այն մեր կառույցը, որը որ մեզ բոլորիս դարձրել է մասնագետ, մեզ աճացրել է, մեզ սովորացրել է, եւ մեզ եւ այն նախարարությունում աշխատող մարդկանց եւ մնացածին բոլորին, այսինքն դա մեր ակադեմիկ գիտելիքներն են Հայաստանի։ Պրակտիկը դեռ դնենք մի կողմ, դա ակադեմիկ գիտելիքներն են, ընդգրկված չէ աշխատանքում։ Ընդգրկված չեն շատ մեծ քանակի այլ մասնագետներ։ Կոնկրետ ասեմ, ասենք մեր թիմը, ձեի կանխարգելման հանրապետական կենտրոնի մասնագիտական թիմը, որը որ փետրվար մարտին, ասենք, դուրս աշխատանքից ազատվեց մարտի սկզբին, դա այն ներուժներ, որը որ կարող էր օգտագործվել այս պարագայում, որովհետև դա միակ մասնագիտական թիմն էր, որը որ աշխատում էր ամենօրյա ռեժիմում պանդեմիայի հետ, այդ պահին միավձյայի պանդեմիայի հետ, հնարավորություն ուներ, հմտություններ ուներ, ամենօրյա ռեժիմում նորով դա այդ աշխատանքը կատարում էր, պլանավորել, գնահատել համաճարակը, գնահատել համաճարակի զարգացման տեմպերը, կանխատեսել համաճարակի զարգացումը եւ դրա հիման վրա մշակել որոշակի ռազմավարություններ։ Մեր աշխատանքը դա ամենօրյա աշխատանք է, մենք դա փորձ ունենք եւ համաճարակները բոլորն էլ պրինցիպի նույն որոշակի սկզբունքներ ունեն, եւ այդ աշխատանքը կարող ենք նաեւ իրականացնենք, այդ մասնագիտական խումբը կարող էր օգտագործել։ Լավ, հերացել ենք, հիմա բան չանենք, հա, այս պահին մենք ճիշտ ուղով ենք գնում, մենք կարողանում ենք, չգիտեմ, հետևություններ անել, սխալների վերաիմաստավորում անել։ Հիմա դուք տեսնում եք քայլեր, որոնք էլ ավելի արդյունավետ կնպաստեն համաճարակի դեմ պայքարին։ Ես գտնում եմ, որ առաջի քայլը, որ պետք է արվել, դա պետք է առաջինը ընդունել սխալները, որոնք որ կատարված են։ Մենք չենք ընդունել։ Ոչ, որովհետև եթե ընդունենք սխալները, այդ դեպքում էլ նոր մենք կարող ենք անել սխալների ուղում։ Հիշում եք այդ հայտնի երբ էր, դա մոտ մի ամիս առաջ, թե երբ էր, որ նախարարը իր լայվում այդպես ասած ասաց, որ ներողություն կարող եմ խնդրել, չգիտեմ ինչի համար, եթե ինչ որ սխալներ եղել են, բայց ոնց որ սխալներ չի եղել։ Ընդհանուր իմաստը իր լայվի դա էր, որ ամեն դեպքում սխալներ չեն եղել։ Սխալները, միգուցե սխալները գալիս էին, ոնց ենք ասած, որ դեռ լավ ճանաչված վիրուս չէր, ասենք, հա։ Հա, այստեղից եկավ նախարարը, մոտավորապես մի քանի օր առաջ պարտանում էր նաև մայրի ստատիստիկայով, սա առանձին թեմա է, չգիտեմ։ Առանձին, հա, կարող ենք դրա համար առանձին էլ ասենք, գիտեք ոնց է, սխալները բազմաթիվ են եղել, եւ ամենամեծ սխալները նա են, նրանք են, որոնք որ
միգուցե եւ որոշումը եղել է, բայց ուշացած։ Օրինակ, կարանտին։ Կարանտինը պետք էր, իհարկե պետք էր։ Բայց պետք էր ավելի շուտ եւ ավելի խորը։ Հիմա դա ճիշտ որոշում է, թե սխալ է դա։ Իհարկե սխալներ կան կարանտինի մեջ, որովհետեւ ինքը պետք է լիներ ավելի շուտ, ավելի հստակ, ավելի կոշտ, կոշտ իհարկե, որովհետեւ կարանտինի սկզբունքն է դա։ Եթե դու կարանտին ես մտցնում, ուրեմն մտցնում ես ինչքան հնարավոր է շուտ եւ ինչքան հնարավոր է խորը։ Եթե հետո նոր սկսում ես գնահատել իրավիճակը եւ թուլացնել։ Իսկ մեր մոտ ինչ էր։ Յուրաքանչյուր մարդ յուրաքանչյուր մի հատ թղթի կտոր էր գրում ու յուրաքանչյուր բնակավար կարող էր գնալ։ Գուցե պարոն Վարսյան, մեր կներեք, վերաբերմունքը մարդկանց այդքանն էլ պատասխանատու չէր։ Գուցե իսկապես ժողովրդնա մեղավոր, ինչպես շատ հաճախ իշխանության որոշ անդամներ նշում են։ Դե հետևողական չեք, էլի դե անպատասխանատու ենք, էլի ասում ենք դիմա կրեք, կյանքեր փրկեք, չեք դնում, չեք գրում, ասում ենք սոցիալական հեռավորություն պահեք, չեք պահում, իրար քիթ մտած բիսետկեքում նարդի եք խաղում, ասում ենք ձեռքերը առնվազն 20 վայրկյան լվացեք, 10 վայրկյան եք լվում կամ սենց բաներ։ Իդեք ես չեմ գտնում, որ չէ, կներեք, իմ կներեք, հա, այդ համահրանքը իսկապ հասկանալի է իհարկե, բայց նաև չնայած դիմակով եմ, կարող է հասկանալի չի, բայց նաև այստեղ ճշմարտության հատիկ էլ կա։ Եկեք սա էլ ասենք, որ հերթերի ժամանակ կարող են գանդ խցկվել, հա, թիկունքից, նույն բակերում ես ինքս հանդիպել եմ այդպիսիք, հանդիպել եմ, այլ հարցա դիմակ օգնում է թե չէ, բայց որ մենք անպատասխանատվության որոշ չափաբաժին ունենք, այդ չի քննարկվում, այդ ես չի, որ պիտի ասեմ։ Համեցեք, չեմ խանգարում։ Ուրեմն, տեսեք ինչ խնդիր ունենք, եթե մենք գալիս ենք, ասենք, ժողովրդի ներդրման մասին խոսենք, հա, ասենք հակահամաճարակային վարքագծի մասին։ Վարքագծ, այո, հենց վարքագծ։ Վարքագծային փոփոխություններ, այսինքն մենք ինչ ենք ուզում հասնենք, մենք ուզում ենք հասնենք վարքագծային փոփոխությունների, ճիշտ է։ Վարքագծային փոփոխություններ իրականացնելուց, կանխատ պլանավորելուց, ուրեմն պետք է շատ հստակ պլանավորվի հաղորդակցման ռազմավարությունը ժողովրդի հետ։ Ժողովուրդը, մենք ոչ մեկ չի կարող մերժել, հերքել այն փաստը, որ ժողովուրդը պարտադ ճանաչ եւ բավականին մեծ, այդպես ասենք, երանդով մարտ ապրիլ ամիսներին հետևում էր այն բոլոր սկզբունքներին, որոնք որ իջեցվում էին կառավարության կողմից վերևից։ Մեծ տոկոս դերքերում պարզ է, բոլոր տեղերում կլինեն որոշակի թերացումներ, բայց հիմնականում այն, ինչ որ պահանջվում էր մարտ ապրիլ ամիսներին, ժողովուրդը իրականացնում էր, կատարում էր։ Բայց այդ ընթացքում ինչքան իրարամերժ հայտարարություններ գնացին, արվեցին նույն նախարարի կողմից, եթե վերցնենք։ Ես չեմ, օրինակ, չեմ մեղադրում այդքան վարչապետին եւ ասենք պարետատանը, որովհետեւ իրանք, ես ինչքան տեսնեմ, իրանք ուղղակի կրկնում են այն, ինչ որ ասել է առողջապահության նախարարը։ Այսինքն իրանք լիարժեք վստահել են այդ ոլորտը, մասնագիտական ոլորտը առողջապահության նախարարին, չնայած ես օրինակ մի քիչ կարծում եմ, որ երկրի ղեկավարը նաեւ պետք է լսեր այլ կարծիք, բայց լավ, դա կողքի դնենք։ Ինձ կարող են իհարկե մեղադրել շատ անգամ, որ ես շատ եմ հնչեցնում, որ ՁԵԱ-ի կենտրոնը, ՁԵԱ-ի կենտրոնի մասնագետներին չենք օգտագործել, բայց ես այսպես ասեմ, մենք զբաղվել ենք վարքագծային փոփոխություններով միշտ եւ վարքագիծը որպես կանխարգելման միջոց մենք մշակել ենք մեր շահառուների մոտ։ Եվ կարող եմ հստակ ասել, որ ամենամեծ սխալը, որ մենք անում ենք, դա վախի մթնոլորտի ստեղծումն է, որ վախը փորձում ենք օգտագործել որպես ժողովրդին վարքագից փոփոխելու շարժառիթ։ Ստեղծվում է այդ վախը, որ դուք ասացիք, մարդիկ վախենում են նույնիսկ տնից դուրս գալ, մի մարդը մի 3-4% այդ պանիկայի մեջ, վախի մեջ, տագնապի մեջ ինքն ընդհանրապես տնից դուրս չի գալ, իր ամոթ առաջանան այլ առողջապահական խնդիրներ։ Իշխանություններն են վախի մթնոլոր ստեղծում։ Դե ես նայեմ տեսնում, օրինակ տեսեք, այն հայտարարությունը, որ ես հատուկ արվում, որպեսզի այո, մի քիչ զգաս լինեն։ Չի աշխատում դա, տեսեք ինչի համար չի աշխատում։ Մարդ, որը ինչքան կարող է մարդ վախենալ։ Վախը դա նորմա չէ։ Վախը դա նորմալ իր պայման վիճակ չէ մարդու համար։ Մեկ ամիս, երկու ամիս մարդը վախենում է, հետո ինքը չի կարողանում վախենալ, շարունակել վախենալ։ Դա ազդում է մարդու հոգեկան եւ ֆիզիկական առողջության վրա, եւ մարդը
ուղակի ինքնապաշտպանողական, այդպես ասած, այդ մեխանիզմները սկսվում է աշխատել, երբ մարդը ստեղծում է այդ պատնեշը վախի, վախի աղբյուրի և իր միջև։ Մենք դա անցել ենք ձիայի ժամանակ, 20-25 տարի մենք փորձել ենք պայքարել ձիայի դեմ և ունենք ինչ, այն ժամանակ էլ են ասում, այն արա թե չէ կմահանաս, ըստեղ էլ է հիմա, մեր մոտ ռեանիմացիոն կոյկաները մնացել են 5-10 հատ, դա ինչ է նշանակում։ Դա է նշանակում, որ մարդ սկսում է վախենել, ինչ անեմ, գնամ հերթ կանգնեմ, ինչ անեմ և այդ։ Դա այդ տագնապն է և մարդը սկսում այդ պատնեշը ստեղծել, այդ դա իմ խնդիրը չի։ Ես համեմատաբար երիտասարդ եմ, ես համեմատաբար սենց եմ, ընենց եմ և այլը, և մարդիկ արդեն սկսում են հեռանալ այդ խնդրից, փորձում են այդ խնդիրը իրանցից վանել և վարկագիծը հակառակն է լինում արդեն, ոչ թե ցանկալի, այլ ճիշտ հակառակը, արդեն ոնց որ պրոցեսն է գնում արդեն վարկագիծ։ Այդտեղ մենք շատ մեծ խնդիր ունեցանք և հենց դա է, որ չենք օգտագործել մեր մասնագետների կարծիքները։ Վարկագծային յուրաքանչյուր մարդ, որը որ աշխատել է վարկագծային հիվանդության հետ, ում հարցնեն ինքը արգելելու էր վախը որպես մոտիվացիոն աղբյուր օգտագործել։ Դե մա գիտակցված էր, անգիտակցված էր, ունենք այնինչ ունենք, Վարնովանցյան, ցավոք շատ քիչ եթե ժամանակ է մնացել, պետք է էլի մի երկու դաժան հարց ամեն դեպքում տամ։ Ինչ փուլում ենք հիմա, այդ պիկ կոչվածը հաղթահարել ենք թե ոչ, էլի է պիկեր լինելու թե ոչ, հիմա գնալով վիճակագրությունը ավելի սարսափելի է լինելու, մահերն են ավելանալու, վարակակիրը ուզենք, չուզենք, բոլորս վարակվելու ենք, այ այ կանխատ է, մասնագիտական կանխատեսում եմ ակնկալում։ Ես ցավոք սրտի սպասում եմ, որ մենք ունենալու ենք տնային մահերի մի որոշակի աճ, որովհետև տեսեք, մենք ինչ մեծ խնդիր ունենք, մենք մեծ խնդիր ունենք մինչև այսօր, որը որ այդ խնդիրը չի լուծվել, դա որ գոսպիտալիզացնում են COVID բաժանմունքներ միայն դրական ՊՇՌ տեստով։ Հիշում եք Իտալիայում, Ռուսաստանում, Չինաստանում, բոլոր երկրներում, որտեղ երբ որ սկսեց թվերի աճ, միանգամից մասնագետները հնչեցրեցին այն միտքը, որ պետք չի սպասել ՊՇՌ տեստին, որովհետև 20-30% դեպքերում կեղծ բացասական արդյունքներ կարող են լինել։ Առաջնայինը, եթե մարդ իրեն վատ է զգում, արդեն շնչառության խնդիր կա կամ ջերմությանը և այլ է, միանգամից կատե հետազոտություն և եթե կա պատկեր, արդեն բուժումը։ Այսինքն, և Ռուսաստանն եմ տեսնում, իրանք հայտարարում են բոլոր արտահիվանդանության թոքաբորբերը համարել COVID և բուժել։ Այդպես մարդկանց գոսպիտալիզացնում են, իսկ մեր մոտ ինչ իրավիճակ է, մարդը լավ չի զգում իրեն, առաջինը գնում է, որ հետազոտվել, ասում, դու էլ այդքան չես վատացել, որ մի հատ հիմա քեզ հետազոտենք, որովհետև ընդհանրապես 2000 տեստ ունենք, օրական չեն կարող շատացնել, դա հայտարարություն է, այդպես ասենք, մարդիկ փաստորեն հերթ են կանգնում, որպեսզի հետազոտվեն, այդ մեկ։ Երկրորդը կարող է հետազոտել արդեն խորը փուլում, արդեն ուշացած, երբ որ վիրուսը վերին շնչուղներից իջել է ներքև, և ցույց չտա դա, մարդիկ գնում են հետազոտվելու, թոքերը նկարում են, կա պատկեր, թոքաբորբի, բայց ինքը չի գոսպիտալիզացվում COVID բաժանմունք։ Եվ այդ դրանից, այդ պատճառով, այդ հիվանդության հետևանքով մահերը որտեղ են գրանցվելու, հաշվարկելու են մահերի թվերի մեջ, թե չէ, բարոշուտ չէ, իհարկե ոչ, որովհետև պաշարեն դրվել է բացասական։ Եվ այդ մարդիկ կարևոր, ամենակարևորը ինչն է, իրանք ի սկզբանե զրկվում են որակյալ, սպեցիֆիկ բուժում ստանալու հնարավորությունից, եթե քո պաշարեն բացասական է, դու COVID-ի բուժումը չես ստանում։ Պիկը հաղթահարել է։ Պիկը չեմ կարող ասել, հենց ընդրա համար, որ ասենք մենք չգիտենք, ես չգիտեմ այդ թվերի քանակը։ Աշնանում նոր սրացում կունենանք։ Աշնանում մենք ունենանք սրացում, այնուհետև ոչ թե սրացում, այլ մենք ունենալու ենք բուժ հաստատություններ մեր առողջապահական համակարգի վրա նագրուսկայի ավելացում, որովհետև ավելանալու են սեզոնային սուր շնչառական հիվանդությունները։ Լավ, այս դժոխային, ինչպես Փաշինյանն ասում, իրավիճակը որքան պետք է շարունակվի։ Այնքան, մինչև մենք ամբողջ Հայաստանը վարակվեց ու վերջ, կարելի է հանգիստ չունես քաշել։ Մինչև կանխարգելումով չզբաղվեն մասնագետները։ Մինչև մենք հասկանանք, որ դիմակը դա պանացեա չի կանխարգելման մեջ։ Մինչև մենք
չհասկանանք եւ մենք մեզ չխոստովանենք, որ դրսում դիմակ հակնելով ոչ մի դեպք մենք չենք կանխարգելում։ Մենք ծախսում ենք մեր համակարգի, մեր սահմանափակ ռեսուրսների առելի քանակ, ոստիկանական, մարդկային, նյարդային համակարգները, մարդկանց ասենք առելի մենք ռեսուրս ենք ծախսում եւ չենք կանխարգելում որևէ դեպք։ Դրսում դիմակ պահանջելով եւ հակնելով, հասկանում եք, որովհետեւ կանխարգելումը դա այսպես չի, որ գիտեք, ասենք մենք կարդացինք, որ դիմակը կանխարգելում է, եւ եկեք բոլորին պարտադրենք դիմակ, ոչ, կանխարգելումը դա կոմպլեքս միջոցառում է, եւ դիմակը դրա մի փոքր հատվածն է, դիմակը պետք է հակնել ճիշտ վայրում, ճիշտ ժամանակ եւ ճիշտ ձևով կիրառել դա։ Հուսամ ենք ճիշտ վայրում ճիշտ ձևով հակել ենք ու կիրառել։ Մենք հիմա ճիշտ ասած մենք այն տարածության վրա ենք իրարից, որ մենք չենք կարող իրար վարակել, ամեն դեպքում եթե չհազանք, չփրշտանք իրար վրա եւ չգորանք, ասենք եւ նորից ասենք մի քիչ դժվար է վարակել, որովհետեւ 2 մետր մոտավորապես տարածություն կա, բայց քանի որ պահանջը կա, օրենքը կա, օրենքը ոնց որ հա, այո, մենք օրինապաշտ մարդիկ ենք, բայց տեսեք, մի բան էլ եմ ուզում ասեմ, մենք մի քիչ համաճարակը զարգացավ եւ նախարարը հայտնում է, որ այդ փուլից արդեն մենք կոնտակտավորներով չենք զբաղվում, որովհետեւ ԱՀԿ-ն ասել է, որ այս փուլից արդեն պետք է շեշտը դնել բուժողների վրա, դա ի՞նչ է նշանակում, ուրեմն ես ձեզ ասեմ 10 հոգի կոնտակտավորների հետևից մենք գնանք, մենք ավելի շատ դեպք կանխարգել ենք, քան այսպես ասենք մենք ամբողջ քաղաքով մեկ բոլորին ստիպենք, որ իրանք զբոսայգիներում դիմակ հագնեն։ Հասկանում եմ, որ մենք բոլոր կոնտակտավորներին կարողը չկարողանանք կոնտակտավորներով զբաղվել, բոլորին, բայց 30%-ը կարանք, դա 30%-ով զբաղվում մենք մի քանի 1000 դեպք կանխարգելու։ Եվ այդ ոստիկաններին պետք է կցել համաճարակաբաններին, այդ ոստիկաններին պետք է կցել տեղամասային թերապևտներին, որ իրենք գնան օգնեն այդ մարդկանց այդ կոնտակտավորներով գնալ, այդ դեպքում մենք իրականում կունենանք համաճարակի վրա ազդեցություն եւ մենք չենք սրի հարաբերությունները բնակչության եւ ոստիկաններին, ոստիկաններն էլ անհարմար դիրքում չեն պահի, հա, որ իրանք ստիպված են տուգանել մարդկանց այն բանի համար, որ բոլորը հասկանում են անիմաստը։ Դա շատ դժվար բան է, հասկանում եք, մարդիկ հոգեբանորեն կատարում են այն, ինչի իմաստը չեն տեսնում, փողոցում, երբ որ 20 մետրի վրա ոչ մեկ մարդ չկա, ինքը դիմակով գնում է, դա դժվար է մարդուն հասկանալ, ինչի համար է դա անում ինքը, կանխարգելումը դա միայն դիմակ չէ, նորից եմ ուզում ասել, համաճարակաբանությունը որպես գիտություն չի կարելի վերածել կրկեսի, կոնտակտ տրեյսինգ գաղափարը, կոնտակտավորների հետևից գնալը առաջի տողով է ԱՀԿ-ի մոտ գնում, հետո նոր դիմակներ, դիստանցիա եւ այլը եւ այլը եւ այլը, ինչու են մենք դրա մասին մոռանում, որովհետեւ տես չեն կարող անենք, ավելացնենք տեստերը, 4 ամիս ժամանակ ունենք մենք, մարդկանց ոչ մի մասնագետ պատրաստած չի, չեն կարող 4 ամսվա մեջ մենք չենք կարողանում պատրաստենք լաբորատոր մասնագետներ, 5 ամիս այդ դա նշան, դա ռազմավարական բաստողումներ են, որով որ հիմա ես դուք ասում եք ինչ եմ սպասում, ես չգիտեմ ինչ եմ սպասում, մենք ձեռներս պարզած կանգնել ենք մեր աշխարհ ամբողջ աշխարհում եւ սպասում ենք, թե ով մեզ կօգնի, երբ որ մենք կարող ենք լիարժեք չորացնել համաճարակը եւ ինչ ուզենայինք անենք, ուզենայինք հանրակրկ անենք, ուզենայինք ասենք չգիտեմ ուրիշներին կօգնեինք, 2-3 շաբաթ շուտ պետք է մասնագետներին ընդգրկեն այս աշխատանքում եւ վերջ։ Պարոն Վանիցյան, շնորհակալություն հարցազրույցի համար, ցավոք եթերաժամանակը վաղուց պարվել է։ Հարգելի հեռուստատեսի տողներ, 24-ի եթերում համաճարակաբան Էդվարդ Հովանիսյանի հետ էինք զրուցում, շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար, շարունակ եղեք։